Ընդ հեռուստաընկերությունը կրկին փնտրում է տաղանդավոր հայ փոքրիկների։ Եթե ձեր երեխան շատ լավ երգում է, արի դեպիվեր, ես կատամ հիմա քեզ է բեր։ Շատ համտորեն նվագում է։ Եթե նա շատ խելացի է, չէ տասեկուս, տահա, այդ տասեկուս, ո տասնե, սուկրոտ է բշուկ է շատված այն շատա։ Եթե անչապ ուժեղ է կամ պարզապես զվարճելի, իսկ գիտես իմ ավուշինը ովա։ Եթե ձեր փոքրիկը շատ լավ պարում է կամ ուշտված է որևէ այլ տաղանդով, եթե նա արտերոց ունակություններ ունի, ապա շտապեք հայտագրվել։ Հայտագրվելու համար կարող եք նամակ ուղարկել մեր էլեկտրոնային հասցեին և Facebook-յան էջին կամ զնգահարեք։ Միասին բացահայտենք հայ փոքրիկ աստղերին։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shant Digital TV հավելվածով տեսադերանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև ապրիլի 30-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթ հեռարձակելու և խվիրյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։